Նարեկը ծնվել է Վարդենիսում 2001 թվականի մայիսի 28-ին, անունը դրեցի Նարեկ, որպես սրբի անուն էր, որ Սուրբ էի գնացել, սրբի անուն էր Նարեկ, դրեցի անուն Նարեկ, հետո մենք տեղափոխվեցինք 2002 թվականի Երևան, ինքը արդեն իր մանկությունը Երևանում անցկացրել, հաճախել է մանկապարտեզ, 94 մանկապարտեզն հաճախել, նրանից հետո դպրոց գնացել է Պերո Յավլովի անվանի դպրոց, առաջին դասարան, մինչև 9-րդ դասարան ընդեղ, նրանից հետո էլ Գուրգեն Մարգարյանի անվան դպրոցն է գնաց 94, ավարտելուց հետո ընդունվեց Ժողովրդի ինստիտուտի ֆինանս կառավարման բաժին, հենց ընդունվեց, քննությունը վերջացավ հուլիսի 12-ին, իրան բանտարան բանակ, ինքը ընկավ Լենինական 6 ամիս ուչեպկով, որպես սերժանտ, Լենինական ու ծառայեց, 6 ամիս հետո եկավ Օրբուսկ 10 օրով, հետո գնաց ու տարան իրան Ջաբրայիլ. Հենց Ջաբրայիլում շատ լավ էր, շատ դժգոհություններ չուներ Ջաբրայիլում ծառայությունից. Հետո Չարաբաստիկ օրը պատերազմի, ես այդ օրը չգիտեի, որ պատերազմա, մինչև ժամը 12:01-ը։ Առավոտյան իրան, որ զանգեցի, ասեցի Նարեկ, իրան Տուլիկը ուղարկել, ասեցի Նարեկ, վեշը թասավ, ասաց, մամ, վեշի համար է զանգե, ասի հա, ստենան վեշը թասել է, ասաց, ջիգար, ուրիշ բան ունես ինձ ասելու, այդ վեշի հիմա դրա ժամանակը չի, ինքը ջոկեց, որ ես չգիտեմ պատերազմա, ասաց, հետո կլինի զանգեմ, ասի նա, ինքը վազում էր, ասի նա, հի ես վազում, ինչ ա եղել, վզորա վարժանք է, մամ, ասաց, ես հետո կզանգեմ, դու էլ չզանգես, հետո անջատեցի տենց, ահագին ժամանակ էլ չգիտեի, որ պատերազմա, ընդհանրապես բարեկամները զանգում էին, Նարեկից էին արցնում, ես էլ ասում եմ, հա, լավ, անոր խոսացի, տեն, ամեն ինչ նորմալ է իր մոտ, տենց մեկը իմացա, որ պատերազմա զանգում է, տենց մամ ասաց, ամեն ինչ նորմալ է, ես, որ ինձ այսօր բան չեղավ, ասաց, էլ ինձի բան չի լինի, 27-րդ, ասաց, այսօր, որ ինձի բան չեղավ, էլ ինձի բան չի լինի, չվախենաս. Մինչև ամսու 6-ին ամեն օր խոսացել ենք, 6-ից էլ չեմ խոսացել, ամենա 5-ին եմ, վերջի օրը 5-ին եմ խոսացել, իրիկուն համայրա մի կեժամից ավել, որ խոսացին, վերջի խոսակցուն է տեղը, իր այդ հույսով սպասում էի, ամսու 6-ին իրա դեպքը պատահել է, բայց դե մենք իրան մեկ ասում էին զոհված է, մեկ ասում էին բունկերներում է, 10 ամիս անհետ կորածների մեջ էր, 10 ամիս հետո նոր տվեցին, օգոստոսի 17-ին նոր իրան թեյով տվեցին, գիտեմ, որ ուղարկել են իրա, որ տանկ կրակող էր, ուղարկել են իրա, ասել են գնաբեր, ինչը զենքը, գինացել են, իրկո ոգով են գինացել, որ են հայրեն են խոսացել, հետո վերջում ումացել են, որ թուրք են, պախել են, գիտեն, որ կրակել են իրան չի կպե, նրնակ ենք ձե, որ ժամանակ ինք ես տեղեց վիավորվել էր հենց։ Ինքը, որ ընդունվեր էր ֆինանս կառավարման բաժին, շատ ուրախ ընդունվեց, որ հետո չենջում բանակում մի օր նստած պոստերը, զանգեց, ասաց ստեղ նստած, կյանքս արդեն մտածում եմ, որ գամ ինչ անեմ, ասեցի ինչ ես անելու, ասաց, որ գամ պտի չենջ աշխատացնեմ, ինքը շատ էր սիրում, ասեցի բա դու ընդունվել ես ինստիտուտի, ասենք ֆինանս կառավարման,
ասաց էլ չէ, ես պետք գամ մի անգամուց աշխատեմ, ու ես իմ աշխատանքով դի 4 հատ չենջ ունենամ։ Ես պետք ասաց իմ աշխատանքով ինձ մեծ լավ ավտո առնեմ։ Ելեմ 26 տարեկան, նոր ես կամուսնանամ։ Առաջինս տղա պետք ծնվի, անունը դնեմ Ջիվան, իր պապայի անուն։ Ասացի, բա որ աղջիկ ծնվի, անուն ի՞նչ ես դնելու։ Ասաց, ինձ աղջիկ չի ծնվի, ասի, բա որ ծնվի, ի՞նչ ես դնելու։ Ասաց, այդ մասին ես չեմ մտածել, ասի, դե լավ, որ հանկարծ աղջիկ ծնվի, թույլ կտաս, ես քո աղջկան դնեմ, ի՞նչ ես դնում, ասի, նար է։ Ասաց, ինչի նար է, ասեցի, որտեվ ես երազում եմ ինձ աղջիկ, որ ծնվեր, անուն դրնեի, նար է, Նարեկ, նար է։ Ասաց, լմի րոպե, ես ինձ ցենս կտրեցի, ինքը ասաց, Աղոյան, նար է, Նարեկի։ Ասաց, ոչ ինչում, պայմանավորվեցինք։ Այդտենց այդ խոսակցությունը եղավ երևի նախքան պատերազմ, երևի մի երկու օր հետո պատերազմ սկսեց էլի տենց։ Տենց պայմանավորվեցինք, տենց որ իր աղջիկ անունը լինի Նարեմ։ Երկնքից իմ Նարեկն, չգիտեմ, երևի իմ երազանքն կատարեց։ Ես նախ չէի պատկերացնում, որ ես կավա երեխա ունենամ, ասենք 4-րդ բալիկ, որտեղ 3 հատ տղա ունեի։ Հետո տենց ստացվավ, որ որոշեցինք ասու կամքով էլ աղջիկ ծնվեց, ու դարձավ մեր Նարեն, ինքը դարձավ Նարեկի Նարեն, ես իրան տենց եմ դիմում Նարեկիս Նարեն։ Նարեկ նուրը, Նարեկ նուրը, ուր է Նարեկ, ոյ, դի պուպուշարը, պուպուշարը Նարեկին, պաչիկարա Նարեկին, ուր է Նարեկ, Նարեկ նա, Նարեն ծնվելա հուլիսի 28-ին, որը ես եմ ընտրել իմ Նարեկի ծննդյան թիվն է, ամսում, որտեղ Նարեկը ծնվեց մայիսի 28-ին, ինքն էլ ծնվեց հուլիսի 28-ին, տենց իմ Նարեկի ծննդյան թիվն է, մի տարի երկու ամս է կանա, արդեն որ մեզ ուժատալիս ապրելու, գիտեմ, ուրախանում ենք իրանով, ապրում ենք, բայց դե գիտեմ, որ իմ Նարեկն երկնքում է, ասու տան մեջ է, ես սպասում եմ իմ Նարեկի հանդիպման, ասու կամքով, եթե դրա համար ապրում եմ, այդ հույսով ապրում եմ, որտեղ ես գիտեմ, որ ես իմ Նարեկին հանդիպելու եմ, ասու տան մեջ։ Նարեկը սովորել է իմ դասղեկական դասարանում, դասարան մտավ լուսաշող ժպիտով և խորունկ աչկերով մի տղա, ներկայացավ Աղոյան, Նարեկ, Ջիվանի։ Իբրև աշակի, իդեպ այդ դասարանում ես դասավանդում էի հայոց պատմություն, բայց դասարանը տնտեսագիտական հոսքի դասարան էր, ենթադրվում էր, որ ավելի խոր անցնելու էին մաթեմատիկական առարկաները, բայց այնքան պարտաճանաչ աշակերտ էր և դաշ չկար, որ ինքը չպատասխաներ, ու երբ եմ հարցում էի, Նարեկ, դու ճիշտ ես ընտրել քո հոսքը, կողա ամեն դեպքում տղաջան պատմականը ընտրենք, պատմությամբ շարունակես, ինքը ընդունվեց ժողովի ինստիտուտի տնտեսագիտություն, ֆինանսներ և կառավարում բաժինը, բայց ցավոք մեկ օր չդարձավ ուսանող։ Նարեկը ջերմություն ու սեր էր տարածում ամենուր, ու այն շատ գեղեցիկ տղա լինելով մեծ համակրանք էր վայելում, աղջիկները շրջապատում, մի հետաքրքիր դեպ պատմեմ, ավագ դպրոցում ընդհանրապես դասեց, հետո երեխաները սովորություն ունեն հավաքվել դասղեկի շուրջը, զրուցել եւ այլն։ Հերթական օրերից մեկն էր, Նարեկս նստած է այսպես, խոսում ենք, մեկ էլ գոլեգասներս մտավ, ես բարկացած եմ, ջղայնացած, ասում եմ, Ավետյան, ի՞նչ է պատահել, ասում եմ, ով, մնում է աղջիկները կռվեն, ասում եմ, ի՞նչ է եղել, ասում եմ, աղջիկներն են կռվել, թե ո՞ւմ համար, ինչի համար, ասի, Նարեկի։ Մեկ էլ գոլեգաս ասում է, Նարեկն ո՞վ է, մեկ էս գլուխը բարձացեց, ասեց, Աղոյան։
Մարեկը ուսուցիչների կողմից սիրված աշակերտ էր, այնքան ջերմություն կար մեջը, այնքան սեր կար, երբևէ ոչ մի անգամ ուսուցիչին այսպես վիրավորել, ընդհակառակը երբ տեսներ աշակերտը, երբ տեսում էր ուսուցիչներին, ինքը այսպես հարգանքով էր, այդպիսի աշակերտները, չգիտեմ, սիրված են եւ ուսուցիչի կողմից, ընկերների կողմից էլ սիրված, այնքան ջերմություն կար, լույս կար իր մեջը, ու այդ լույսը ինքը կարծես իր չորս կողմը սփռում էր, շատ բարեսիրտ էր, շատ պարտաճանաչ աշակերտ էր Նարեկը, չգիտեմ, ամեն անգամ որ ես տեսում եմ Նարեկ ջան, այնքան լույս ունես բալես, որ այդ լույսը, չգիտեմ, ասպարա քո լույսը, դու կարող ես քո լույսը բոլորին տալ, այդքան ինքը մեծ սիրտ ուներ, բարի հոգի էր, բարեսիրտ էր, ընկերասեր էր, նվիրված էր բոլորին եւ ընկերներին եւ ուսուցիչների հանդեպ էր շատ բարյացակամ ինքը, միայն ջերմ ու լավ խոսքեր կարող եմ ասել Նարեկի մասին։ Շատ հուշեր կան Նարեկի հետ կապված, ասելիքը շատ-շատ է, բայց ասելն է դժվար։ Կենս ուրախ տղա, կյանքով լի, լավ մարդ, Կարեկից ընկեր, հարգալից ուսուցիչների նկատմամբ, ծնողասեր ու ծնողագետ, ու այսպես շարունակ։ Չեմ կարող չնշել, որպես ավագ եղբայր, նրա ուշադրություն իր կրտսեր եղբայրների նկատմամբ հասուն, ուշադիր, միշտ պատրաստակամ էր օգնելու և ուսուցիչներին, և իր ընկերներին։ Աշխատել եմ Նարեկի հետ, և այսպես մի բան էլ ասեմ, ճակատագրի հեգնանքով, թե տխուր զուգատիպությամբ, Նարեկը 9-րդ դասարանում, իմ դասղեկական դասարանը ավարտում էր, և դահլիճում բեմի վրա իմ տղաները հական զինվորի շոր էր, և ներկայացան, բեմականացրինք մի փոքրիկ դրվակ, թե ինչպես զինվորը կարոտով նամակ էր գրում ծնողներին և ստանում նամակը, և որոշ ծնողներ չստացան այդ նամակները։